Ադրբեջանից Ուկրաինա իբր հումանիտար օգնության առաքման պատրվակով օթանավերի թիվը խիստ կասկածելի են, որոնցում կարող են լինել ահաբեկիչների խմբեր։ Ուկրաինա իբր հումանիտար օգնության առաքման պատրվակով Բաքվի բռնապետական վարչախումբը հաճախակիացրել է Ադրբեջանից Լեհաստան ուղևորվող խիստ կասկածելի բեռով օթանավերի թիվը։ Այս մասին գրել է Telegram-յան իր ալիքում իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայությունը հայտարարել է, որ մերձավոր արևելյան ծայրահեղական ահաբեկիչները և վարձկանները Ուկրաինա են տեղափոխվում Լեհաստանի տարածքով։ Այս համատեքստում ուշագրավ է, որ Ուկրաինայում մարտական գործողությունների մեկնարկին դեռևս փետրվարին Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի անունով գործող ոչ պաշտոնական Թվիտերյան էջը հայտարարություն էր տարածել Ադրբեջանի տարածքում մերձավոր արևելյան ծայրահեղական ահաբեկիչների գործունեության անթույլատրելիության մասին։ Իրականում կարծես խոսքը հենց այն ահաբեկիչների մասին է, որոնք Ադրբեջան կոչվող արհեստածին կազմավորման տարածք էին տեղափոխվել 44 օրյա պատերազմի ժամանակ և որոնց հետագա ճակատագիրն այդպես էլ անհայտ էր մնում։ Մինչդեռ Ուկրաինա իբր հումանիտար օգնության առաքման պատրվակով Բաքվի բռնապետական վարչախումբը հաճախակիացրել է Ադրբեջանից Լեհաստան ուղևորվող խիստ կասկածելի բեռով օթանավերի թիվը, որոնցում կարող են լինել ոչ միայն զենք և ռազմամթերք, այլ նաև հենց մերձավոր արևելյան ահաբեկիչների խմբեր։